697 նոր դեպք, 15 մահ վարչապետ։ Հայաստանում համաճարակային վիճակը էլ ավելի է վատանում, 697 դեպքի գրանցվել։ Այս մասին Facebook-ի ուղիղ եթերում հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա հավելել է, որ սա նշանակում է, որ արդեն մի իրավիճակում ենք, երբ հաստատությունները ուղղակի ճկռում են եւ չեն կարողանում բոլորին ու անհրաժեշտ է ժամանակին հոսպիտալացնել։ Վարչապետը հայտնել է նաեւ, որ մահվան 15 դեպքի գրանցվել, 6-ը կորոնավիրուսից, 9-ը այլ պատճառներով։ Այսպիսով մահվան դեպքերը կորոնավիրուսից 176-ն են, իսկ այլ պատճառով 68-ը։ Փաշինյանը հավելել է, կան մարդիկ, որոնք վարակված լինելով իր նման շարունակում են կյանքը սովորական ռեժիմով, այսինքն ըստ վիճակագրության ասիմպտոմ հիվանդների 10%-ի մոտ են հետագայում սիմպտոմներ առաջանում, ըստ նրա հիվանդների մոտ 75%-ի մոտ վարակը ասիմպտոմ է ընթանում։ Նա նշել է, որ 20-ից 30 000 վարակված կա, որոնք չունեն սիմպտոմներ եւ չգիտեն, որ վարակակիր են եւ վարակում են մյուսներին։ Վարչապետը տեղեկացրել է նաեւ, որ իր ընտանիքի անդամներից ոչ ոք թոքաբորբ չունի։ Հայաստանում գրանցվեց Կավասակի սինդրոմի առաջին դեպքը երեխայի մոտ։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հայտնել է, որ Հայաստանում արձանագրվել է Կավասակի սինդրոմի առաջին դեպքը 4 տարեկան երեխայի մոտ, ով ունեցել է անախտանիշ կորոնավիրուսային հիվանդություն։ Նա նշում է, որ վերջին շրջանում տարբեր երկրներում նկատվել էր Կավասակի սինդրոմով երեխաների հիվանդացության աճ, որը որոշ հետազոտողներ կապում էին կորոնավիրուսային հիվանդության համաճարակի հետ։ Կավասակի սինդրոմի պատճառագիտությունը ամբողջությամբ հայտնի չէ, սակայն այն հիմնականում կապվում է վարակի հիվանդությունների դեպքերում դրդվող աուտոիմունային պատասխանի հետ։ Այն հիմնականում հանդիպում է մինչև 5 տարեկան երեխաների մոտ։ Հաշվի առնելով միջազգային վիճակագրությունը, մենք կանխավ պահեստավորել ենք հատուկ այդ սինդրոմի բուժման համար նախատեսված թանկարժեք դեղորայք։ Հուսամ փոքրիկը շատ արագ կապակինվի նրա վիճակը, բժիշկները գնահատում են միջին ծանրության, նշել է Թորոսյանը։ Նախարարը նաև կոչ է արել խստորեն հետևել հակահամաճարակային կանոններին, այս ընթացքում տուրք չտալ միմյանց հետ սերտ շփվել գայթակղությանը, միշտ կրել դիմակ, հաճախ լվանալ կամ ախտահանել ձեռքերը։ Իսկ ինչ է Կավասակի սինդրոմը? Կավասակին հազվագյուտ հիվանդություն է, կրում է ճապոնացի բժշկի անունը և առաջին անգամ նկարագրվել է 1967 թվականին։ Հիվանդության ախտանիշներն են արյան անոթների բորբոքում, ցան, այտուցվածություն, ցավորովայնի շրջանում, փսխում և շրթունքների չորացում, այն ազդում է մինչև 5 տարեկան երեխաների վրա։ COVID-19-ի հետ կապված Կավասակի ախտանիշները հայտնվել են նաև մինչև 16 տարեկան դեռահասների մոտ։ Ըստ վերջին տեղեկությունների, Նյու Յորք նահանգում 3 երեխայ մահացել այդ ախտանիշներով, տասնյակներն էլ տեղափոխվել են հիվանդանոց։ Նման 100 դեպքի գրանցվել Մեծ Բրիտանիայում, 10 դեպք Իտալիայում։ Ժամանակ թերթը գրում է. Հայտնի փեսան իր աներոջ մարդուն փորձում է ներկայացնել որպես Փաշինյանի ընկեր։ Հետախուզման մեջ գտնվող Միքայել Մինասյանը իր վերջին հոլովակում խոսում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ կապված մի նոր սկանդալի մասին։ Ըստ Սերժ Սարգսյանի փեսայի, Նիկոլ Փաշինյանը եւ Ոմն Դավիթ Գալստյան ներգրավված են Զենքի միջազգային առևտրում։ Մինասյանի նկարագրմամբ Նիկոլ Փաշինյանը իր նոր ընկերոջ Ոմն Դավիթ Գալստյանի պատրոն Դավիթի հետ մտածում եւ իրականացնում է մի սխեմա, որով Պաշտպանության նախարարության միջոցով լիազորում է Դավիթ Գալստյանին եւ տալիս է արտոնություն, որ նա Հայաստանի անունից զենք պատվիրի։ Այս պատմության մեջ ամենաուշագրավը նաեւ այն է, որ հայտնի փեսան Ոմն Դավիթ Գալստյանին փորձում է ներկայացնել որպես Փաշինյանի ընկեր, սակայն նույն Դավիթ Գալստյանը եղել է հենց Սերժ Սարգսյանի մարդը, մտերիմը։ Բացի Սերժ Սարգսյանից, Գալստյանը շատ մտերիմ է եղել նաեւ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի, Սերժի Վաչոյի հետ։ Մահացել է ազգային ժողովի նախկին նախագահ Արմեն Խաչատրյանը։ Մահացել է ազգային ժողովի նախկին նախագահ Բելառուսում Հայաստանի նախկին արտակարգ և լիազոր դեսպան Արմեն Խաչատրյանը, այս մասին հաղորդում է Երկիր մեդիան։ Արմեն Խաչատրյանը ծնվել է Երևանում, ավարտել է Հայաստանի Պետական Մանկավարժական ինստիտուտի բանասիրության ֆակուլտետը։ 1987-1990 թվականներին եղել է Երևանի թիվ 191 դպրոցի տնօրեն, 1991-99 թվականներին Հրաչյա Աճարյան համալսարանի պրոռեկտոր, 2003-2010 թվականներին Ուկրաինայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան, 2010 թվականի ապրիլի 26-ին ազատվել է Ուկրաինայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանի պարտականություններից և նշանակվել է Բելառուսի Հանրապետությունում ՀՀ արտակարգ և լիազոր դեսպան, 2017 թվականին ազատվել է դեսպանի պաշտոնից։
Նոր կանոն բոլոր հանրային բաց տարածքներում դիմակ գրելը լինելու է պարտադիր Տիգրան Ավինյան։ Արդեն իսկ սահմանվելու է, որ բնակելի վայրի բնակելի տարածքից դուրս գտնվելիս բոլոր հանրային բաց տարածքներում դիմակ գրելը լինելու է պարտադիր բացառությամբ մինչև 6 տարեկան երեխաների և ֆիզիկական վարժություններ անելիս կամ հեծանի վարելիս։ Նույնիսկ ինքնաշեն դիմակների պատշաճ կրումը էապես նվազեցնում է վարակի տարածման ինտենսիվությունը, ասել է Տիգրան Ավինյանը։ Փաստերթը գրում է, հնարավոր են նաև ծայրահեղ միջոցներ։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանում ողջ տարածքում արձանագրվում է կորոնավիրուսով վարակված քաղաքացիների թվի աննախադեպ աճ։ Ցավոք գնալով շատանում են նաև մահվան դեպքերը։ Երեկվա դրությամբ 1 միլիոն բնակչին ընկնող ցուցանիշով Հայաստանը 251 երկրների մեջ 28-րդ տեղում էր։ Այն, որ իրականում բավականին լուրջ և անվերահսկելի համաճարակային իրավիճակ է մեր երկրում, խոստովանում են նաև իշխանությունները։ Երեկ էլ հայտարարել որ նոր խստացումներ են սահմանվում դիմակի կրման հարցում։ Փաստերթի տեղեկություններով այս հարցը կառավարությունում գրեթե ամենօրյա ռեժիմով քննարկվում է, սակայն կարծիքները խիստ տարբեր են։ Թերթի աղբյուրի փոխանցման մանրամասն ուսումնասիրվում է, թե ինչ տնտեսական ռիսկերի և ֆինանսական ծանրաբեռնվածության հետ կարող են գործ ունենալ նոր տոտալ սահմանափակումների պարագայում։ Ընդ որում խոսքը միայն առանձին կառույցների գործունեության կասեցման մասին չէ, այլ շատ ավելի խիստ սահմանափակումների, այդ թվում հասարակական տրանսպորտ սպորտի և այլն, այնպես որ չի բացառվում, որ մինչև շաբաթվա վերջ կհայտարարվի նման միջոցառումների մասին։ Հրապարակ թերթը գրում է ապրիլյան հանձնաժողովի վերջին հյուրը, այսօր կքննեն Բակո Սահակյանին։ Ապրիլյան քնիչ հանձնաժողովի գործունեությունը մոտեցավ վերջնաժամկետին, այսօր տեսակապով կլսեն Արցախի նախկին նախագահ Բակո Սահակյանին։ Աշխատանքը կազմակերպել են հեռավար։ Ուշագրավ է, որ վերջինիս լսելու հարցում հանձնաժողովը տևական ժամանակ չէր կողմնորոշվում, ի վերջո եկել են եզրահանգման, որ լրացուցիչ ինֆորմացիան չի խանգարի, և քանի որ այսօր լրանում է հանձնաժողովի գործունեության ժամկետը, որպեսի հանդիպման գրաֆիկը հարմարացնելու դժվարություններ չունենան, նախապատվությունը տվել են տեսակապին։ Բակո Սահակյան այս հանձնաժողովի վերջին հյուրը կլինի, դրանից հետո կանցնեն այսպես կոչված խորհրդակցական սենյակ ամրանամիսներին կկազմեն զեկույցը, որպեսի աշնանը հաշվետվությունը ներկայացնեն խորհրդարանին։ Կորոնավիրուսից մահացած անձանցից ամենաերիտասարդը 44-ամյա կին է, ամենատարեցը 90-ամյա տղամարդ։ Կորոնավիրուսից նախորդ օրը մահացած 6 անձանցից ամենաերիտասարդը 44-ամյա կին է, ամենատարեցը 90-ամյա տղամարդ։ Այս մասին հայտնում է առողջապահության նախարարությունը։ Պացիենտները եղել են 44, 90, 80, 79, 80, 66 տարեկան։ Բացի դրանից մնացած բոլորը ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 9 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 68 է։ Հայաստանում կորոնավիրուսային հիվանդության հաստատված 697 նոր դեպք կամ առողջացել է 14 մարդ։ Դուք վստահաբար պարկեշտ մարդ եք, համենայն դեպս ինձ վրա պարկեշտ մարդու տպավորությունը թողեր, եւ ես զգում եմ, թե դուք ինչ վատ եք զգում հիմա, ես հանեմ էլի։ Թե դուք ինչ վատ եք զգում հիմա, փորձելով հիմնավորել անհիմնավորելին, դուք բերել եք շատ լավ նախագիծ, դուք բերել եք նախագիծ, որը իսկապես որոշակի կլուծի այն ծանրաբեռնվածությունը, այն սոցիալական լարվածությունը, որ կա, որովհետև մարդիկ իրենց կամքով չեն ինքնամեկուսացվել կամ մեկուսացվել, դա պատերազմ է, ես երեկ էլ ասեցի, հիմա մենք կողմ ենք, և վերջապես այդ մարդիկ ստացան դրական ազդակ, որ իրենք մենակ չեն, որ երբ որ իրենք մեկուսացվել են, իրենց մասին պետությունը հոգետանում, պետությունը կատարում է իր պոզիտիվ պարտականությունը։ Այս ամբիոնից կառավարության ներկայացուցիչները ամենաբարձր մակարդակով ասել են, փողի խնդիր մենք չունենք։ Հիմա նախ ես ինձ համար հասկանալի չէ, թե ինչու կառավարության հետ, ձեր կառավարության հետ, մեր կառավարության հետ, խորհրդանական մեծամասնության կառավարության հետ այս հարցը միջև այստեղ գալը չեք քննարկել, չեք եկել համաձայնության։ Բոլորս էլ հասկանում ենք, առաջի օրը պատգամավոր չենք, որ սա ջրելու կներ եք այդ կոպիտ բարի համար, ջրելու տարբերակ է։ Ինչու ես հասկանում եմ, որտեվ, այո, դուք ճիշտ եք, պարոն փոխնախարար, որտեվ այնպիսի բարձի թողի վիճակ է, որտեղ ոչ մեկը չգիտենք վաղը ինչ թվեր մենք կունենանք մեկուսացվածների և ինքնամեկուսացվածների, բայց ինչ թիվ ունենանք,
սարգելի պարոն փոխնախարար կառավարության ներկայացուցիչ, պետությունը պարտավոր է այդ մարդկանց մասին հոգ տանելու։ Պետությունը դա պետության պոզիտիվ պարտականությունն է, հատկապես այս պատերազմական իրավիճակում։ Առաջարկում եմ ես կողմ քվյարկել առաջին ընթերցման վերած ձեր շատ լավ նախագծին, առաջինից երկրորդ ընթերցում մենք բոլորս միասին, ձեզ հետ միասին, կառավարության հետ քննարկենք, անենք հաշվարկները, մենք ունենք այդ ժամանակ։ Ինչի՞ եք ձեր գլուխը բացական շարժում, արգաժան պահան փոխ նախարար, բարգավաճ Հայաստանը քվյարկելու է կողմ։